Հարգելի բարեկամներ, այսօր մենք ձեզ կպատմենք առողջ քնի առավելությունների մասին։ Առողջ քունը խիստ անհրաժեշտ է նորմալ կենսագործնեության համար, քանի որ այդ ընթացքում օրգանիզմը վերականգնում է օրվա ընթացքում ծախսած էներգիան։ Քնի ընթացքում մեր օրգանիզմում ակտիվ աշխատանք է ընթանում, և մեր կյանքի որակը կախված է հենց քնի որակից։ Դա ունի մի քանի հիմնավորում։ Առաջին, լավանում է հիշողությունը։ Քնի ընթացքում մեր ուղեղը մշակում է օրվա ընթացքում ստացած տեղեկատվությունը և այն տեղավորում համապատասխան դարակների մեջ։ Երկրորդ, երկարում է կյանքի տևողությունը։ Հետազոտողները փաստում են, որ եթե ամեն օր քնում եք 8 ժամ, ապա ձեր կյանքի տևողությունը երկարում է 18 տարով, այն մարդկանց համեմատությամբ, որոնք քնում են 6.5 ժամից պակաս։ Շնորհիվ առողջ քնի նվազում են օրգանիզմում արգա բորբոքային պրոցեսները։ Ապացուցված է նաև, որ բորբոքային պրոցեսներն առաջնային պատճառ են ինֆարկտի, ինսուլտի, սրտային հիվանդությունների, շաքարային դիաբետի և վաղաժամ ծերացման համար։ Առողջ քնի շնորհիվ մեծանում են ստեղծագործական ունակությունները։ Առողջ քնի արդյունքում հաղթահարվում է ստրեսը։ Մեր օրգանիզմի վրա ստրեսի հիմնական ազդեցությունը պայմանավորված է զարկերակային արյան բարձր ճնշմամբ։ Քիչ քնող մարդկանց օրգանիզմում զարկերակային արյան ճնշումը 36%-ով ավելի բարձր է, քան առողջ քուն ունեցող մարդկանց մոտ, և հետևաբար ավելի զգայուն է ստրեսի ազդեցության նկատմամբ։ Առողջ քուն ունեցող մարդիկ մեծ հնարավորություն ունեն խուսափելու ճանապարհատրանսպորտային պատահարներից։ Համաձայն ուսումնասիրության արդյունքների, քիչ քնող մարդկանց մոտ կրկնակի մեծ է ճանապարհային պատահարների հավանականությունը։ Քիչ քնող մարդիկ դառնում են ավելի անուշադիր ու ցրված, իսկ դժվար վիճակներում դանդաղ են կողմնորոշվում։ Ի վերջո, առողջ քունը կանխարգելում է նյարդահոգեկան խանգարումները։ Շատերս ենք լսել այն արտահայտությունը, որ նյարդային բջիջները չեն վերականգնվում։ Իրականում դա այդպես չէ, դրանք վերականգնվում են քնի ընթացքում։ Միայն որակյալ և նվազագույնը 8 ժամյա քնի ընթացքում դա հնարավոր է։ Հաղորդումը ձեզ համար պատրաստեցին Դավիթ Անտոնյանը և Ռիպսիմե Ներսիսյանը։ Առողջ եղեք, հարգելի բարեկամներ։